երբ որ մեղավոր է, հավատքով արթանանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանն է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք գրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացն էր, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, փառք Հիսուսին։ Թող Աստված օրհնի իր ներկայությունով ամեն մեկիս այսօր։ Ընդհանրապես մարդը այս բնավորությունը ունի, կուզեմ սրա մասին խոսեմ, ինքը հետաքրքրված է օրինակ իր ապագայով, շատ իր համար հետաքրքիր է, թե ինչ կլինի վաղը, ինչ է սպասում իրեն ապագայում, ծածու կանհայտ բաներ իրեն հետաքրքրում են, և հաճախ, որպիսի այդ հարցերի պատասխանը իմանա իր կյանքի, իր անձի հետ վերաբերվող, որ իրանից ծածկված է, ինքը չի կարող հասկանալ, ինքը հասցեներ է դիմում, տեղեր է դիմում, որ հաճախ կարող է դա իրան համար ճակատագրական դառնալ ու մեջ չարիք բերել իր վրա։ Այնպես չի, որ մարդը ամեն գնով կարող է արժե, որ հասնի, օրինակ, ինչ-որ բաներ իմանալուն, թեպետ շատ հաճախ իմանալով հանդերս նա սխալվում է և խաված է լինում։ Խոսքս նրա մասն է, որ մարդիկ հաճախ դիմում են կախարդներին, վհուկներին։ Ես կուզեմ ուշադրություն դարձնեմ, հասկանանք դրա էությունը, դրա ետևում թաքնված վտանգը տեսնենք։ Տեսնենք, թե Աստված, որ ամեն բան գիտի, նա կատարյալ լույս է և նրանից ոչինչ ծածկված չկա, ոչ մի բան, ինչպես է խոսում այդ մարդկանց մասին, ովքեր դիմում են կամ ովքեր այդ բանը կատարում են։ Եվ ինչ կլինի այդպիսի մարդու հետ, ինչպես նաև ինչպես կարելի է ազատվել այդ հետևանքներից։ Ուզեմ նախ խոսեմ, բերեմ ձեզ համար Սուրբ Գրքից, Աստվածաշնչից համարներ, որ տեսնենք Աստծո վերաբերմունքը և, այսպես ասած, խրատը, զգուշացումները այս հարցի շուրջը։ Ղևտացից թղթի 19-րդ գլխում 31 խոսք պիտի կարդամ, այսպես է Տերը ասում, ասում է, վհուկներին մի նայեք և հմայողներին մի հարցրեք, որ նրանով չպղծվեք, ես եմ Տերը, ձեր Աստվածը։ Ուշադրություն դարձնում եք, ինքը ուշադրություն դարձրեց մարդկանց սրա վրա, նրանց չնայեք, նրանց չդիմեք, այսինքն վհուկներին, կախարդներին, հմայողներին, դրանց վրա մի փոքր կանկառնեմ, հիմա ընդհանրապես ասում, որ չպղծվեք, այսինքն պղծվելու վտանգ կա։ Եվ հետաքրքիր է Տեր սենց հաստատում իր խոսքը վերջաբանով, ես եմ Տերը, ձեր Աստվածը։ Այսինքն սա ինչ է նշանակում, այն հարցերը, որ ձեզ անհանգստացնում է, կամ այսպես ասած խնդիրները, որ ուզում եք այդ մարդկանց միջոցով, նրանց դիմերով լուծեք, ինչու եք այդպես անում, ես եմ ձեր Աստվածը, այսինքն իմ ձեռքով թող լինի, ինձ դիմեք, ես եմ ձեր բարիքն ու օրհնությունը։ Եվ հետաքրքիր նաև հին ուխտում այդպիսիներին դիմելու և այդպիսի գործով զբաղվելու համար խիստ պատիժ էր սահմանված, հաստատված։ Կուզեմ կարդամ, օրինակ նույն Ղևտացից թղթի 23-րդ գլխի 6-7 համարը, որ ասում է, այսինքն հաջորդ գլուխ անմիջապես Տեր ասում է, և այն անձն էլ, որ վհուկների և հմայողների դառնան, նրանով բորնականալու համար, իմ երեսը պիտի նրա վրա դարձնեմ և նրան կորցնեմ իմ ժողովրդի միջից։ Ասեց, այսպես է, իմ ժողովրդից այն մարդը, որ պիտի դրանց դառնա և դրանով անհավատարմություն անի Աստծուն, ասում է, ես պիտի իմ երեսս նրա վրա դարձնեմ, այսինքն արդեն որպես բարկություն, դատաստանի համար պիտի լինեմ նրա համար, և պիտի իմ ժողովրդի միջից վերացնեմ։ Իսկ նույն գլխի 27-ում այսպես է ասում, այր կամ կնիկ, որ վհուկ կամ հմայող լինի, անպատճառ պիտի մերցվի, քարերով նրանք քարկոծեն, նրա արյունը իրանց վրա լինի։ Ումս խոսեց այսպիսի տեսանք, դատաստան այդպիսի գործանողների և այդպիսիներին դիմողների հետ կապված։
Հետաքրքիր է, մեղքեր կային, օրինակ տեսնում ենք, հենց Սուրբ գիրքը ասում է, հին ուխտում էր, մեղքեր կային, որ մարդը գործում էր, այսպեսի խիստ բան չէր սահմանված, հնարավորություն էր տրված, որ այս մարդը գիտակցի, հասկանա, ետ դառնա այդ չարությունից, զոհ բերի Աստծուն, չէ, հին ուխտում այդպես էր, մինչև որ Քրիստոս պիտի գար, և ոնց որ ասած ներում ստանա, բայց սրա համար այդպիսի բան չի ասում, թույլա, կարծես թե չի տալիս, Աստված չի տալիս այդ հնարավորությունը, որ այսպիսիները թողություն ստանան, ասում է, քարկո ձելով սպանեք, իհարկե ինչու այսպես, բնական է, հասկանում ենք, որովհետև մեծ է չարիքը, մեծ է վտանգը, պղծությունը, և այստեղ, որ ասում է, մի դարձեք նրանց, որպիսի չպղծվեք, հետաքրքիր է ասենք, ինչ կլինի, եթե մարդը այդպիսիներին դիմի, վհուկներին, կախարդներին, ինչ կկատարվի իր հետ, ինչն է անվանվում այստեղ պղծություն, մի դիմեք, որ չպղծվեք, և նորից մի համար կուզեմ կարդամ, երկրորդ օրինաց 18-րդ գլուխ, 9-14, երբ որ քո Եհովա Աստված քեզ տված երկիրը մտցնե, այն ազգերի գարշելի գործերի պես անել չսովորես, ձեր մեջ չգտնվի իր տղային կամ աղջկան կրակից անսկասնյող, դյությունով դյութող, գուշակող և հմայող և կամ հավահարց, նաև կախարդ կամ վհուկ կամ նշանագետ կամ մեռելահարցուկ, որովհետև այս բոլոր բաները անողը տիրոջ առաջին գարշելի է, և այս գարշելի բաների պատճառով քո Տեր Աստվածը հալածում է նրանց քո առաջին, և քո Տեր Աստվածը Տեր Աստծու հետ կատերյալ լինես, որովհետև այն ազգերը, որոնց դու կտիրես, գուշակների և դութիշներին էր լսում, բայց քո Տեր Աստվածը այսպես անելու համար հրաման չի տալիս քեզ։ Նախ տեսանք, սենց մանրամասը ներկայացվեց, կարծես թե անուն առանուն, կախարդները, դյութող, այսինքն, երբ որ մարդուն անջատում են, էլ էքստրասենսեր, կարելի ասել, որ հիմա շատ տարազմած են, վհուկներ, նշանագետներ, տարբեր նշաններով, ասենք գուշակություններ, անողներ, մեռելահարցուկներ, կան չէ, հիմա էլ են այդ բանում, ապսեն պտը տեսնում, ես իմ ոգիներ են կանչում, ոգիներին են հարցնում, իրենց հետ կապված, ապագայի հետ կապված, իբրե ծածկված բաների իմանալու համար, և ինչ ասում, այս բոլոր անողները Աստծո առաջին գարշելի են, տիրոջ վերաբերմունքը տերը գարշում է, զզվում է դրանից, մարդը եթե չգիտակցի սրա մեջ եղած վտանգը, իր համար էսի կարող է անգամ շատ հետաքրքիր մի խաղի նման մի բան լինի, ես հիշում եմ տարիներ առաջ 4 աղջիկ պտտեցրել էին այդ ապսեն, խաղ էին արել, հետաքրքրվել էին, շատ հետաքրքիր էր ինձ համար, մարդիկ են, որ հենց այդ բանի մասնակցելն հիմա, որ լսում են, ժպտում են, նայում են, բայց Աստված ողորմություն արել, փառք ասում, ազատելը, և չար ազդեցություն է երեկել իրանց վրա, կարելի ասել գժվել էին, այսպես ոնց որ ասում, խանգարվել էին, դիվական ազդեցություն է երեկել իրանց վրա, մանրամասն չեմ ուզում ասեմ, Աստծո ողորմությունը եղավ իհարկե, նորից ազատվեցին, շատերն էին փորձել ինչ-որ ճանապարհներով մի բան անել, բայց Աստծո ձեռով եղավ այդ ազատագրումը, բայց ամբողջ հարցը ես էր, իրանց համար դա հետաքրքիր մի խաղ էր, զբաղմունք է, լսել էին, եկեք փորձենք, ատես մի ուրիշ տեղ էլ եղավ, մարդիկ վեցը սենց տղամարդ տղա սենց ասաց, որոշել էին, ինչ-որ գործի մեջ միասին եղել, որոշել էին երեկոյան այդ բանը անեին, և մի քանի օր գիշեր ծերեք լույսը վառած էին, պահում չէին քնում, ոտև ահավոր սարսափելի վախեր էր եկել իրանց վրա, ինչ եմ ուզում ասեմ, իրոք եթե մարդը չհասկանա սա ինչ բան է, կարող է անգամ էսի բարին, սրատակ բարի բան տենա, դե գիտեք ինչ, օրինակի համար ոմանք ասում են, դիմեցին կտենցներին, թուղթը գիր անողին, ես իմ կախարդությունը անողին, վաղ չափողին, մոմ թափողին, և այսպիսի դրական լավ հետևանք ունեցավ, բայց մի բան լավ մենք պիտի իմանանք, նախ ովքեր են այս մարդիկ, որովհետև շատաճախ նրանք ներկայանում են որպես երկնքից, իվերուս տրված զորությունով, իբր թե Աստծուց եղած մարդիկ, որ այդ զորությունով գործում են, անգամ հնարավոր է շատ շատերը, ոնց որ ասած համոզեցուցիչ ելնելու համար հայրմերել են ասում իրանց այդ գործողությունների հետ միասին կամ վերջում և այլը, բայց իրականությունը ես է, եթե Տերը
այսպիսի գործեր անողներից զզվում է, Տերը նրանց հետ չի բնականաբար։ Տիրոջը զզվել է սատանայի գործերը։ Սրանք սատանային ծառայող մարդիկ են, որոնք բռնվել են նրանից և նրա կամքն են կատարում։ Նրանք ուղղակի այսպես չի, որ գուցե կլնեն, որոնք ոմանք շարլատաններ, սենց ասած, խաբեբաներ ուղղակի, որ կուզեն խաբեն, սենց ձևեր անեն, խաղեր խաղան, ինչ-որ բաներ ասեն, մարդկանցից փող պոկեն։ Բայց շատ շատերը հենց դևերից, չարի ոգիներից ազդված ու առաջնորդված են գործում։ Շատերը զարմանում են և էտի իրանց համար պատճառ դառնում, որ հավատան, ինչի վրա, որովհետև մի ծածուկ բան ասեց այդ մարդը, այդ կախարդը, վհուկը, որ ոչ մեկ չգիտեր, մենակ ես գիտեի, բայց որտեղից ինքը գիտեր, սենց են հիմնավորում։ Այո, եթե մարդկային կողմով նայես, ով կարար իմանար, եթե իսկապես այդ ծածուկը այդ մարդը գիտեր, բայց դևը գիտի, որ առաջնորդում է այդ մարդուն։ Իրանք իրար տեղեկություն տալիս են։ Եորպսի ընդունելի դարձվի այդ գործը, համեզուցիչ չէ, այդպես նշաններ էլ պիտի տան։ Բնականա մեկ, երկու գնացին մարդիկ, եթե ոչինչ չերված, այդպես պիտի ասեն, այմ արսութը, բայց այդ նշաններով իրանք հաստատում են։ Եվ շատերը, քանի որ Աստուն չեն ճանաչում, տիրոջ խոսքից տեղյակ չեն, ընդունում են որպես իբրև Աստծուս բաներ և դրանց ծառայությունից օգտվում են և պղծվում են, ինչպես Սուրբ գիրքն է ասում։ Ընդհանրապես մենք լավ իմանանք, ընդհանրապես ցանկացած մարդ հսկողության տակ է, իշխանության տակ է, անհավատ մարդն էլ, որ թեկուս Աստծուն չի հավատում, չի ընդունում, նա էլ Աստծո իշխանության տակ է, լավ իմանանք, կա տիրոջ ցանկ, կա տիրոջ պաշտպանություն, ոչ թե օրինակ չարը խնայում ա ոմանց, օրինակ ոմանց, թե ոմանք տեսնում ենք, հոգեկան խանգարում են ստացել, բրիշներն են ասում, էդի մարմնի հետ կապված չի, դրա հետ դեղ չկա, շատ-շատ թմրացնում են, լավ էլ հասկանում են, այսի մեկ ուրիշ աշխարից, մեկ ուրիշ տեղից եկող հարված ու ցավա, այսի ֆիզիկական բան չի, որ մարմինդ, ասենք, սիրտը սկսեց վատ աշխատել, դրա հետևանք, ասենք, էդ հիվանդությունը և այլը, լրիվ մարդը առողջ իր մարմնի բոլոր օրգաններով, օրգանիզմի բոլոր բաներով, բայց այդ վիճակը այդ ունի, լավ են հասկանում իրանք, որ այդպես է, և սա ցույց է տալիս, որ այո, այդ ներգործությունը, ասենք ասած, հոգևոր աշխարից է գալիս, և ընդհանրապես մարդը պիտի սա իմանա իր համար, ինքը Աստծո պաշտպանության ներքո է, բայց իրան է նաև տրված այդ պաշտպանության, ասենք ասած, սահմանների հարցը, ինքը կարող է դուռ բացել և հրավիրել, ինքը կարող է Աստծուն հրավիրել, ինքը կարող է չարին հրավիրել, քանի որ Աստված արդար է, քանի որ Աստված սենց իրավունքի Աստված է, քանի որ Աստված մարդուն ազատ ընտրության կամքի հնարավորություն է տվել, դրա համար Աստված սահմանափակել է նաև չարի գործողությունը այն առումով, որ անես չի, որ չարը կարողանա մարդուն գժվացնի ու մարդը ընդհանրապես ոչինչ չհասկանա ու ոչինչ չկարողանան։ Չէ, Տերը սահմաններ է դրել, որ դրանից ընկում չի կարա անցնի չարը։ Որպիսի, ինչի, որպիսի մարդը հնարավորություն ունենա լավն ու վատը իմանա, ճիշտ ու սխալը իմանա ու իր ընտրությունը կատարի։ Եվ այսպես է, չարը ճանապարհներ է մտածում, ստեղծում, որ մարդկանցից հրավերք ընդունի, որ մարդկանց կյանքում իրանց իր համար դուռ բացվի և ինքը մարդկանց վրա իշխանություն ձեռք բերի, ավելին քանց թե ոնց որ կա, ասենք շատ բաներ բնականա, Սուրբ գիրքը ասում է, շատ բաներ մարդը անում է, բայց նաև էդի չարի դրած սովորությունը, ազդեցությունը, բայց ավելին մեծ ազդեցությունն անա ուզում ունենա, այն աշճան անգամ, որ տեն մենք մարդիկ այդ ազդեցությունը բերեմ նա, որ մարդիկ իրանց անձ լինելը կորցնում են, դառնում են գիժ, ոչ իրանց մտքի տերն են, ոչ իրանց խելքի տերն են, ոչ իրանց ընտրության տերն են, իրանք քշվում են, տարվում են, իսկ սրա համար ինքը իրավունքի դռներ այսպես ասած իր համար ուզում ստեղծի, և որոնք են դրանք, դրանցից հենց շատ տարածվածը հենց իր ծառաների ծառայությունը մատուցելն է, ինքը ծառաներ ունի, հենց ինչպես թվարկվեց այստեղ, այդ բոլոր անձերը, որոնք այդ գործը կատարում են, իր ծառաներն են, և ովքեր որ իր ծառաներին կդիմեն և նրանց ծառայությունից կօգտվեն,
օգտվում ենք, այլ ասել, չարի ծառայությունից, չարից։ Այսինքն մարդը օգտվելով հենց ոնց որ հաղորդակցություն է ստեղծում, իր կամքով, իր հոժարությունով դիմում է։ Չարել պատրաստ է, որ այդ մարդու կյանքին խառնվի։ Հենց դուրը բացվեց, ինքը իրավունք ստացավ։ Այլ բաներ կա, օրինակ տարբեր էրի չարից եղած սենց ասած առարկաներ կան, այսպես դետալներ, որ եթե մարդը դրանցից էլ ա սկսում օգտվել, հենց այն մտքով ու նպատակով, որ չարն այդպես արել, ինքը նորից դուրա բացում չարի առաջին։ Մարդիկ այսօր շատ շատերը աշկի ու լինքով են ուզում, չէ՞, չարը իրանցից հեռացնել, չար աշկը, էլ փուշ են կախում իրանց տների վրա, ասենք, որ իբր թե դա պիտի չարը խափանի, և ուրիշ ուրիշ շատ բաներ են անում, դու գիտեք, նալ են խփում, չէ, ես իմ երկաթ են դնում բարձի տակ ինչ-որ բաների համար և այլը, բայց սրանք էլ կախարդական ուղղակի առարկաներ են, միջոցներ են, թալիսմաններ են պահում, հատկապես այն զգեստն են հագնում, որ մտածում են այս իմ իր հաջողության զգեստն է, ես չգիտեմ և այլը։ Այս մեր սովորական խոսակցական բաբանում ասենք բառապաշտում օգտագործում է սնոտի ապաշտություն, այսպես են ասում շատերը, ասում են սնոտի ապաշտել, այսինքն դատարկ բան պաշտող սնոտ, դատարկ սին բան ասենք հավատացող, բայց իրականության մեջ երանի թե մենակ էդի դատարկ մի բան լիներ, բայց դրա հետևում նորից եմ ասում, քանի որ այդ միտքը, այդ գաղափարը, այդ կախարդության ձևը չարիսնա, մարդը դա վերցնելով, դա ընդունելով, այդպես վարվելով դուր է բացում իր կյանքում չարին։ Եվ կա նաև ասենք այլ բաներ, օրինակ տեսնում ենք մարդիկ նաև մտածում են որևէ մի բանից ազատվելու համար այս ձևի ինչ-որ մի բաներ անեն, մեկ ասում էր այսենց մի եսին ողջա էր կապես ենց ասած բանով, ասում էր պիտի տանեմ ես իշ տեղը թաղեմ, որ ես իշ բանը լինի այսենց, իբր թե ուզում են չարիքից ազատվեն հաջողություն, այս ձևերն էլ, այս բոլոր միջոցներն էլ, այս բանաձևերն էլ, կամ խոսքեր են ասում, կամ թութութույ են ասում, ես իմ ինչ են ասում, կարծում են թե իրանց միտքը իրանց համար բարի է երևում, ուզում են որ չար բան չասնի իրանց, վատ բանից ազատվեն, բայց իրանց կատարած գործը հակառակն է, հակառակ արդյունքն է բերում, ավելի է խստանալու, ծանանալու չարի ձեռքը և բեռը իրանց վրա, իշխանությունը։ Եվ իրաց կյանքում այդ պղծությունը հենց դա է, որ ավելի ներգործությունը մեծ ալնելու չարում, իրանց միտն է խփնվելու, գուցե օրինակ շատ հաճախ ասում են, էսի շատ բարկացող է, կամ երեխեքին ասում են բարկացող է, ներվային է, բայց մի հատ օրինակ կարելի է նայել, էլի, արդյոք այդ երեխան էս բաներից չի օգտվում, որ նարավրա չարի առաջ դուրա բացվում, առավան երեխան հավատացող անձ է, քանի փոքր են շատ լավ են, չէ հավատում, բայց մենակ լավ ինչ է, բարի ինչ է, չարն էլ են հավատում, մուլտեր կան, բաներ կան, որ հիմա մանավանդ բացարձակ, դևերը ռեկլանվում են մուլտերի մեջ, խաղեր կան կամպյուտերային, ես ուշացուն եմ դարձրել, այդ կամպյուտերային խաղի միջի դևերի անուն են, լրիվ դևեր են խաղի մեջ, ուղա համաշխարհային այդ ցանցով խաղում են, սկսեցի ուղակի այդ խաղը մենակ դու ես խաղում կամպյուտերի հետ, ցանցով ամբողջ սենց, այդ դևերի անունները օրինակ ուշացուն եմ, դագոն, խավարի իշխան, լուցիֆեր, այսինքն լրիվ դիվական անուններ են, ու գիտեք ոնց է, երեխան հոժարվում է, լինի օրինակ դիվական այդ անուններից մեկը, այդ հերոսներից մեկը, դրա ուժը վերցնի, դրա զորությունով գործի, ես իմ ընդեղի փրտե կհաղթի, բան կանի, էսի խաղ է իր համար, բայց չարը խաղ չի անում, և շատ ազդեցություններ է հայագալում, ժամանակին ասվեց, եթե չծասկվեց էլ, մուլտ էին ցույց տվել, և այդ մուլտի հերոսի, ասենք, այդ պահվասկից, աշկերի փայլից, միաժամանակ այդ պահին 700 քանի երեխա դիվահարվել էին, ուրեմն այս վտանգները կա, ժողովուրդ ջան, կամ կինոներ կան, չէ, ու այդ սարսափազդու ուժս կինոները, այսինքն բա էս էլ են միջոցներ, էս էլ են դռներ, չարի մարդիկ, որ արդեն այս կողմից են գործանում և մատուցում են իրանց գործը, կինոյի տեսքով, մուլտի տեսքով, անգամ երաժշտության տեսքով, և մարդիկ երբ որ ընդունում են, հավանում են, ասենց ասած, ասենք իրենց համար հետաքրքիր է դա, և դրանց հետ գործերն են, իրանք դուր են բացում, մանավանդ այդ ռոք երաժշտությունները, հայտնի է, շատ հայտնի է, դիտասկված չի, որ
շատ ռոք երգիչների երգերը, որ ասենց ասած հետընթաց բանով են լսել, ամբողջը չարին, սատանային փառաբանություն է, այսինքն ուղիղ նախադասությունը ինչ որ միտք է արտահայտում, հետ են բանանում, լրիվ չարին փառաբանություն է, կամ անպատվություն, հայոյություն, աստծո նկատմամբ, կամ անգամ ծնողների նկատմամբ, երեխեքին են բանանում, և այլը, դու գիտեք, իրանց սիմվոլներ են չարի նշանն է, որ ձեռքով անում են, համենայն դպս, այսինքն այդ բաները պղծում են մարդուն, մարդը օգտվում է դրանցից և դրանով դուր է բացում, սրա համար թող Աստված օրհնի մեզ, ժողովուրդ ջան, որ մենք մեր հետաքրքրություններից կլինի կամ մեր կարիքից կլինի, ապա ստեղերի չդիմենք, բայց եթե դիմել ենք, հավատացեք, անարդյունք չի մնացել, կարողա մարդը չի զգացել իր կյանքի մեջ եղած փոփոխություն, բայց շատերը լավ էլ զգում են, շատ շատերի հետ եմ ես զրուցել, խոսել, որ իրանք են ցանկացել իմ հետ կիսվել, որ օգնություն լինի, կամ էլ խոսքի մեջ եղել է, բացվել են, որ մարդիկ լավ էլ տեսել են, թե դրանց դիմելուց հետո ինչ կատարվեց, գուցե մի բան կարծես թե անցավ, բայց ինձ երևույթներ է իր կյանքում առաջ եկել, ինձ վախեր, դողեր, սարսափներ և անգամ ասենք ոնց որ չի կարում արդեն մարդը, ինձ ազդեցություններ, որ լավ զգացվող է, իսկ երկրորդ կոնթացիչ, չորրորդ գլուխ, երրորդ չորրորդ խոսքը, ժողովուրդ ջան, տեսեք ինչ է ասում, իսկ եթե մեր ավետարանը ծածկված լինի, նա կորածների մեջ է ծածկված, որովհետև այս աշխարհի աստված այն անհավատների սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չծակեն նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն է, այսինքն նրա գործը, այս տիպի աշխատանքը նաև այս գլխավոր նպատակն է հետապնդում, հարվածվի մարդու միտքը, հատկապես այս հարսն է ուզում մարդու մեջ ինչ ասած լուծած լինի, մարդը կույր դառնա, մարդը անհավատ, մարդը մերժող լինի Աստծո աստվածաշնչի խոսքը, նա այդ ազդեցությունը բերում է նրան, որ մարդը ինչ ասած չի կարում հասկանա ավետարանի խոսքը, անգամ եղել է պայեր մարդկանց հետ զրուցել եմ, ինչ է մարդը ասում, ասում է հենց հիմա որ դու խոսում ես, մեկը ոնց որ ականջիս մեզ գոռ ասի, մի հավատա, մի հավատա, հետո որ խոսել ենք, բանենք, հետ տեսել ենք, այո, որ վերջապես էտի, գիտեք ոնց ասես, որ ամենքի ականջի մեջ կարա գոռա, դուր է բացվել, տեղ է տրվել, մի բան է արվել, որ գոռացողը իրավունք է ստացել, որ գոռալ, խի բոլորի ականջին չեն գոռում, և հետո հետաքրքրել ենք, տեսնենք, այո, ատես միջոցներին է դիմել, օգտվել է չարի ծառայություններից, չարի ծառաների, և չի կարում ավետարանը լսի, հասկանա, միտքը փակ է, քնում է, ասենց ասած ազդեցություն կա, ծանրություն կա, ուրիշ թեմա խոսում ես, աշխուս, զգաստ, խոսում ես ավետարանի թեմա, դեն մեջ չի կարում լսի, ոնց որ անջատվի, այո, սա այս նպատակը ունի, ասենց ասած ամենամեծ վնասը հենց սա է, որ մարդը չկարողանա ավետարանը, իր փրկության լուրը իմանա և գնա հավիտենական կորուստ, տանջանք, իհարկե սրա լուծումը կա, և եթե անգամ օրինակի համար այսօր մենք հավաքույթի ենք եկել և բայց և այնպես տես ծառայություններից օգտվել ենք, սա չի նշանակում, եթե հավաքույթի ենք եկել, վերջ, այդ ամեն ինչ անց է, հետին պլան է մնացել, մենք եթե այդ թեմայով տիրոջ առաջին ասենց ասած լուծում չի տրվել, այսինքն չի եղել այդ մեղքից ազատագրում, այդ ազդեցությունը համենայն դեպս իր զորությունը պահպանում է, Սուրգիրքը ինչ է ասում, մարդը ինք իրեն ես արդյում չի կարող օգնել, ինչ-որ մի բան անի ու ազատվի, հիշում եմ, որ մի տեղ աղոտ կարվեց, այդ մարդիկ ազատվեցին, այդ ընտանիքի հայրը տեղ չէր, խոպան էր, և երբ որ հետո եկավ ասեց, ինձ ասեց, «Դու ես պիտի ինտեղ լնեի»։ Մի դուր սառը ջուր լսնեի գլխներին, տենամ չէին սենց ասած սթափվելու, ինքը գիտեր, թե ուղղակի չգիտեմ ինչ բանա, ջրով կարելի էր այդ հարցը լուծել, բայց իրականությունը այս է, Սուրգիրքը ասում է, Աստծո որդին Հիսուս Քրիստոսը եկավ, որ սատանայի գործերը քանդի, Աստծո մատով դա պիտի լինի, Քրիստոսի զորությունով պիտի լինի, Սուրգիրքը Քրիստոսի մասին վկայությունը տալիս, նա է կատարյալ լույսը, եթե խավարին ասենց ասած ներկայացնողը, խավարը ներկայացնողը սատանան է, նա կոչվում է խավարի իշխան,
ապա լույսը Քրիստոսով է։ Եվ գրված է, որ օրինակ Հակոբոս Առաքյալը առաջին գլուխ 17-րդ խոսքում ասում է, Աստծո մոտ Աստված կատարյալ լույս է, և նրա մոտ բնավ դարձվածքի շուկ և փոփոխություն չկա։ Այսինքն նրա այն աշճան լույս է Քրիստոսը Աստված, որ այդ լույսի մեջ ստվեր էլ չկա։ Այդ լույսից ոչինչ չի ծածկում, այդ լույսը ամեն տեղ է թափանցում, այդ լույսի ներկայացման մեջ խավարը չի կարա մնա։ Օրինակ, ստեղ լույս կա, բայց կարող ենք ստեղ մի նեղ ծածուկ մի տեղ տեսնենք, որ ընդեղ դեռ խավարը մնացել է, էլի, այդ լույսը չի կարում ընդեղ թափանցի, չէ՞, կամ ստվերները, կամ ստվերը, դա ցույց է տալիս, որ լույսի թույլություն։ Բայց Աստծո ներկայություն, Աստված կատարյալ լույս է, այսինքն կատարյալ սուրբ է Քրիստոսը, կատարյալ մաքուր է։ Չարը չի կարող նրա ներկայության մեջ կամ չարի գործը, չարից որևէ մի բան մնա, որպեսզի մարդը ազատագրվի կատարելապես չարի ամեն ազդեցությունից, նա նախ բնական է, պիտի հասկանա, որ իր արածը սխալ է եղել, չարություն եղել հենց Աստծո առաջին, իր մեղքը խոստովանի, որ դիմել է չարի, չարի ծառաներին, այդ սիմվոլներին, առարկաներին և այլը, միջոցներից է օգտվել, և դուրը բացել, հրավիրել է դրանով, խոստովանի և խնդրի Տիրոջը, որտեղ իրեն այդ ազդեցություններից ազատագրի և թագավորի իր կյանքի մեջ, լույսը թագավորի իր մեջ, որ խավար չմնա իրեն բնավ։ Եվ հենց այդպիսի ավետիք է տրվում Սուրբ Գրքում Հովանու ավետ թղթերի մեջ առաջի թուղթ, որ ասում է, սա է ավետիքը, որ Աստված կատարյալ լույս է և նրանում խավար չկա։ Իրոք էսի, որ հասկանում ես, մի հատ բարի լուրը, աշկալուսանքը, որ աշկդ լույս, ոչինչ չի մնա չարից, խավարից, ոչ մի բան չի մնա, եթե դու Քրիստոսին հրավիրես քո կյանքի մեջ, այդ կատարյալ լույսը հրավիրես, այդ կատարյալ լույսը կլուսավորի քո ամբողջ կյանքը, ներսիդին, և ամեն խավարի եղած բոլոր ազդեցությունները կքանդվեն, կհեռանան։ Եվ էսի ուղղակի խոսքով չենք ասում, բազմաթիվ անգամներ, սենց ասած, բան է եղել, մեր կյանքում էլ տեսել ենք դա, երբ որ Տիրոջ անունն են կանչել ատեսների վրա, որ բռնված են, վախեցած են, ազդված են, չարի բան ա եկել իրաց վրա, պղծություն ա եկել, տեսել ենք ոնց են մաքրվել, տեսնենք Տիրոջ սրբությունը ինչպես ա իրոք խավարը բանանում, հալացում, փչացնում, խավարի բոլոր զորությունը կոտրում, մարդը ազատագրվում է։ Դրա համար իրոք Տերը բանա, միակ ճանապարհը, միակ լուծումը այս հարցի սա է, մարդը հրավիրի Տիրոջ իր կյանքում, խոստովանելով իր մեղքը և խնդրի, որ Տերը թագավորի իր կյանքում։ Եվ չարի ամեն ազդեցություն իր, սենց ասած, իր վրայից կհեռանա։ Եվ բարի լույսը, որտեղ լույսը բարի է, դուք գիտեք, հենց է սովորական լույսն էլ բարի է, մարդիկ լուսավոր տեղեր են ուզում, խավար տեղեր, մութ տեղերը չեն ուզում, չէ՞, բավա փախենում են, գիտեն, հազար չարու փորձանկա, որ չի տենում ոտը, ծածկվածը, նմանապես հոգևոր լույս է, բարի լույս, որ Քրիստոսն է, լույս, որ բարի է, բարի կդարձնի մեր կյանքը ամեն բաներում, փառք Տիրոջը, ազատագրելով խավարի, չարի, ամեն կեղտոտ, պիղջ, չար ազդեցություններից և հետևանքներից։ Եվ իմ խոսքիս նպատակը է սա, հիմա անգիտությամբ ենք արել, թե իմանալով ենք ժամանակին անգամ զգուշացված լինելով ենք արել, միևնույն է, հետևանքը գալիս է։ Խոսքիս նպատակը է սա, որ մենք գիտակցելով դա խոստովանենք և ազատվենք դրանից։ Սա մի հնարավորություն է, որ Աստված մեզ տվել է։